հենց Պուտինի քաղաքականության բուն էությունը, որ նա համար խորհրդային միությունը, որ վերացավ, դա մեծ ողբերգություն է։ Եվ Պուտինը շահունակում է խորհրդային միության քաղաքականությունը, որի ամենացայտուն դրսևորումներից էր 1956 թվականին Հունգարիայում զորքերը մտցնելը, 1968 թվականին Պրագայում զորքերը մտցնելը, 1978 թվականին Աֆղանստան զորքերը մտցնելը, եւ որի հետևանքով տեսանք ինչեր է կատարվել։ Եվ հիմա Պուտինը հերթական իր ագրեսիան է իրականացնում, հա, մեկ այլ պետության նկատմամբ, հապկի այդ հովանուտակ իր գործընկեր Լուկաշենկոյի հետ, որը ամբողջությամբ արդեն դարձել է Պուտինյան ռեժիմի կցորդը Բելարուսի իշխանության այդպիսի ձևակերպմամբ, մարտի 1-ին դա մի դրսևորումն էր, եւ որ քաղաքացիների բացառիկ խաղաղ ընդվզումների դեմ հանվեց զորք։ Այնպես չի, որ մարտի 1-ին միայն հայկական զորքերն են եղել, հա, զինված ուժերը, կան հրապարակումներ, որ նաև ԳԵՌԵՈՒ և կամ ՖՍԲ-ի ինչ-որ խորհրդատուներ են եղել այդ ժամանակ Երևանում, այնուհետ որ հիմա նաև Ղազախստանում ենք տեսնում, որ մինչ զորքերի մոտ գործելը ԳԵՌԵՈՒ-ի այդ ներկայացուցիչները այնտեղ են եղել։ Եվ հիմա ռետորիկ հարց, որ եթե մարտի 1-ի դեպքերով քրեական գործ է հարուցվում Ռոբերտ Քոչարյանի դեմ, իսկ հաստատ իմացեք, որ Ղազախստան ինչ որ մի ժամանակ Տոկայևի դեմ անպայման քրեական գործ է հարուցվելու այս իրադարձությունների հիմքով, որի հետևանքով Ղազախստանի քաղաքացիներ են մահացել, ապօրինի ձերբակալումներ, հետո կլինեն անպայման քրեական հետապնդումներ, բայց այդ դեպքում, եթե դու մասնակցում ես մի գործողությանը, որի, այսպես կոչված, կնքահայրը, հա, ինքը զորք է կիրառում իր ժողովրդի դեմ փոխանակերխոսության գնալու, ու դու գնում ես մասնակիցը մի այդ օպերացիայի, ապա ի՞նչ տրամաբանությամբ է քրեական գործ հարուցվում Ռոբերտ Քոչարյանի դեմ։ Այսինքն այստեղ խնդիրը զուգահեռներ այն, որ զորք է կիրառվում քաղաքացիների դեմ նրանց ընդվզումը ճնշելու, դա միատեսակ է, բայց այստեղ զուգահեռ ներողություն նաև այն առումով էր, որ այսօր խաղապա զորքի ուղարկում վարչապետ Նիկոլ Փաշինյանը, որը մարտի 1-ին հենց ընդդիմության, այսպես ասած, դաշտից էր ելույթ ունենում և քննադատում էր խաղաղ ցուցարարների դեմ զորքի դուրս բերումը։ Հիմա տեսեք, հիմա կարող են հակափաստար բերել, թե բանում Ղազախստանում այրում են և այլն, չէ, այսինքն ցույցերը խաղաղ չեն, բայց հիշենք, որ մարտի 1-ին էլ ինչ-որ խանութներ թալանվեցին և այլն, այրվեցին, հա, բայց միջև վերջել այդ այրողներին ու թալանողներին չբացահայտեցին, հա, և կա հիմնավոր կասկած, որ դրանք հատուկ սադրիչների խմբեր էին, այն, որը հիմա նաև հնարավոր է նաև Ղազախստանում, խնդիրը սրա մասին չի, խնդիրը կարմ է, եկե գիտեք, զերծ մնանք խաղապահ ասելուց, առաքելությունը Դանիել Իոնսյան շատ հստակ ներկայացրեց փաստ, որը հեշքում է, դեսանտային զորքերը դրանք հարվածային զորքեր են, դրանք խաղապահ չեն կարող լինել, հա, իրենց գործառույթներով, դրանք օկուպացիոն զորքեր են, հապկը հիմա Ղազախստանի նախագահի դիմումով օկուպացնում է ընդհանրապես Ղազախստանը այս պահին, և նպաստում է բռնապետության վերահաստատմանը, ամրապնդմանը Ղազախստանում, սա է փաստը, այլ բան չկա, թե չէ ինչ խաղապահի մասին ախոսքը, խաղապահ առաքելությունը բոլորին այլ, ուրեմն, մեխանիզմով է գնում, այսինքն նախ պետք է նպաստի երկխոսության, այդտեղ երկխոսության նպաստում է Տոկայևի կամ իշխանության և ընդվզողների միջև, որտև նման իրավիճակներում խնդրի լուծման տարբերակը խոսակցությունն է,
խոսակցության փոխարեն ճնշում են, խոսակցության փոխարեն ջարդում են։ Բազմաթիվ նաև լուսանկարներ կան, ուրեմն տեսանյութեր, եւ ինչպես են ոստիկանները բռնություն կերի առում քաղաքացիների նկատմամբ, հենց քաղաքացիների մեքենաների նկատմամբ, հա։ Եվ դու գնում ես հիմա ինչ ես ասում, դա ի՞նչ խաղապահ առաքելություն։ Սա օկուպացիոն զորքեր են, որոնք գնում են աչակցելու Նազարբայևի կլանի, Հանզինս Տոկայևի, որ այս պահին նախագահ է, իշխանության հաստատմանը, ընդդեմ Ղազախստանի քաղաքացիների։ Պարոն Հովհաննիսյան, դուք խոսեցիք Հայաստանի